Աբորտ։ Մարդկության մեծագույն մեղքերից մեկը։ Աբորտ։ Քաղաքակիրթ աշխարհը դրան կոչում է բժշկական միջամտություն։ Բայց, սիրելի ծնողներ, ես ուզում եմ պաշտոնապես հայտարարեմ, դա մարդասպանություն է։ Ոչ մի տարբերություն չեմ տեսնում։ 30 տարեկան մարդուն սպանես, թե 3 ամսեկան երեխային, որ այնքան շատ է ուզում ապրի։ Վերջին օրը դատաստանի ժամանակ հաշիվ պիտի տան այն մարդիկ, ովքեր ընդդատեցին երեխայի ծնունդը, կամ սեռի պատճառով, կամ տարբեր դրդապատճառներից ելնելով։ Շատ ծնողներ իրենց հաճույքի ընթացքը ապրելով երեխային սպանում են, որպեսզի ամոթալի պատմությունն ու էջը ջնջեն։ Սիրելի քրիստոնյա ազգ, սա մեզ վայել չէ։ Աստվածաշունչն ասում է. «Դեռ քո որևէ օրը չապրած, բարին ու չարը չարած, ես ստեղծում եմ երեխային մոր որովայնում եւ կյանք եմ տալիս»։ Ամեն տարի ամբողջ աշխարհում 55 միլիոն